ეს მოდის. ოი, ისე. ა, კერევა ჩე? ა, ჩიკაი მა. ა, ჩე ჩიკა, ელჩიკა. Գեղამა 40 տարվա ամուսնական մատանին առաջին անգամ է մատիցանել։ Ծանր օրեր շատ են ունեցել, բայց Վերգինեն մատանին հավերժ սիրո խոստման հետ էր տվել։ Նեմի առաջ անգամ եղավ էլի։ 11 օր է տունն առանց տանիք է մնացել, որ տղամարդու աչքին քուն կգար, տան եղած չեղած ոսկին հավաքել ու բանկետ արել։ Ինձի վարչ տվեցի նախ ջան, գնացի խնդրեցի 562-ից բարձր, 66 տարեկան ես, 65, վարչ տրամադրեցի։ Հետո հմար տարակն ու չէ, սարձիս, ոսկեղն տրել եմ, անես էլ մոտիկ $2,000 չապ, միլիոն ու կես էվի վերցրել եմ, որ բանը, չէ, միլիոն ու կես վերցրել եմ։ Գեղամի հետ մեկ շաբաթ է բանկի ճամփեքին է նաև գեղանիսցի 40 ընտանիք։ Հունիսի 20-ին 5 րոպեով գյուղ մտած տորնադոն ոչ միայն ինչ պատահել ավիրել է, այլև վարկերի տակ ճռռացող գյուղացու վզին մի 2 միլիոն էլ ավելացրել։ Գնացի բանկից փող ուզելու ստոկոսով է չեն տահել, մի նաթի մեզ կարգադրություն չկա։ Սկոնը տոկոսով տվեք, այ մարդ, տունը պաշ։ Իստե այ տարանքոսքի տրեցի, համարյա մի 1,450,000 տվել ենք երկու թեղերին, ճաշված ժեշտ էլ, ժեշտն է չենք բերել, մի պիտի կապեն, որ չափերը տանենք, ժեշտն էլ տեսնենք, կրանք բերենք։ Կախվածավ կառավարությունից վերևից, ինձ որ չոգնեցին ես, բավշե այլանդակ վիճակի այս ախսոված մեր։ Գեղամի հարևանը տանիքը անցած տարի էր փոխել, հիմա դրանից միայն տամբակում թափված կտորներ են մնացել, բանկ տանելու ոսկի չունեն, բարեկամներից պարտքով վերցրած փողով տանիքի մի մասը միայն կարողացան վերանորոգել, մյուս մասը գյուղապետարանի տված պոլիեթիլենային տոպրակով են ծածկել, այս տան պատուհաններն էլ քամին փշուր-փշուր է արել, ջերմոցի ապակինները ջարդել։ Այս կողմից ապակին այսպես լրիվ ջարդել էր, ստիսմատավն է, տանն է ալի գոցում է, ես են կողմից երկու պատուհան էլ ջարդած դուս եկավ։ Ու էլ ավ կրիշնը սկսեց բանի պես թաթ էր, ահա որ քամի է, ես տոնորոյակ սետ ինչ էպես, տորնադո էպես քամ մեր մոտ ես 60-60 տարիկան եմ, որ սկս բան ես տեսա։ Ես տարիքից ես ես բան չեմ տեսա, մինակ տելևիզորով Ամերիկայում եմ տեսա, Ֆրանսիայում պատահի մեկ անգամ տեսա, ես մի տելևիզոր շատ հաճախակիկ նայեմ էլի։ Հիլա տեսանք սա հոլորո մայլո սաղի կրիշներ տարավ, հեմի ինչ են են, կողնություն չկա, բան չկա։ Իսկ կառավարությունում լավ տեղյակ են, նույն օրն են Արթիկից, Գյումրիից, ոստիկանապետ ու մարզպետ այստեղ եկել, իրենց աչքով տեսելու ու կառավարությանը տեղյակ պահել, 11 օր է անցել, ձենձուն չկան։ Փաշինյանի ես թիմիր եմ, թե որ կրցավ գոյնի, 100%-ով տա, վարգերս մեկ երկու տարվա մեջ է տղես էլ բանակից կա, դնենք տանք։ Գյուղապետարանում էլ անմիջապես հաշվարկել են, մոտավոր 40 միլիոն դրամի վնաս ունեն։ Գանե Բալայան, Հովանես Իշխանյան, Հայլուր։